Հուլիսի 31-ին Գավառի Իրա Չաբունյատյանի անվան պատկերասրահում տեղի ունեցավ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության Փոքրիկ Իշխան Կենտրոնի Լրագրության խմբիսաների վկայագրերի հանձնման հանդիսավոր արարողությունը։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության Փոքրիկ Իշխան Կենտրոնում վերջին 5 ամիսների ընթացքում կազմակերպվել էին լրագրության դասընթացներ։ Խմբում ընդգրկված շահառուները այս ընթացքում հնարավորություն են ունեցել ծանոթանալ և լրացնել լրագրության գաղտնիքներն ու սկզբունքները։ Ավարտող երեխաներ, ովքեր հստակ որոշել են, որ պետք է դառնան լրագրող։ Սա մեծ հաջողություն է մեր համար, իսկ ովքեր որ ճիշտ է չշարունակեն անգամ լրագրողի ուղին, բայց իրենց համար մեծ գիտելիքների աղբյուր է, թեկուզ մտքեր են կարողանում շարադրել, իրենց գիտելիքն են թղթին հանձնում, մարդկանց ինչպես ներկայանա սովորում են լրագրության էթիկա, կանոններ, այն ամենը, ինչ որ բոլորիս է հարկավոր, իրենք սովորում են լրագրության խմբում։ Արարողության վայրի ընտրությունը պատահական չէր, պատկերասրահը և ևս 3 կառույցներ, Գավառի պետական համալսարանը, Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչությունը և Գավառի քաղաքապետարանը հանդիսանում էին Փոքրիկ Իշխան Կենտրոնի համագործակից կազմակերպություններ, որոնց հետ իրականացվել էին տեսանյութերի նկարահանումները։ Առաջին ցանկությունս Փոքրիկ Իշխանները մեծանան, դառնան մեծ իշխան, բայց իշխելու հարցում ձեզ անեմ մի փոքրիկ, այսպես ասած, պարզաբանում։ Մեր հրաշալի գրողներից մեկը, Հրանտ Մաթևոսյանը իշխելու հարցում հետևյալ խորհուրդն է տվել. Լինել տեր և լինել ծառա։ Եթե միայն ուզում ես տեր դառնաս, ծառայություն չես մատուցել, դու դառնում ես այն իշխանը կամ այն իշխանավորը, որից հետո հրաժարվում են։ Իսկ եթե դու սկզբից քու գործից ծառան ես, հետո ես դառնում տերը, այդ դեպքում իսկապես լինում ես այն իշխանը, որին սիրում ու հարգում են։ Հրավիրվածները դիտեցին պատանի լրագրողների պատրաստած տեսանյութերը, որոնց սկավառակները հանձնվեցին համապատասխան կառույցների ներկայացուցիչներին։ Ուրախանում ենք, որ սերունդը մեծանում, ով որ կարողանում է կյանքի երևույթները վերլուծել և հասնել ուրեմն կատարելության։ Ամենակարևորը, որ ասնեք, երիկոր նարեկացի կարդացեք, կամաց-կամաց կտեսնեք, որ կասնեք կատարելության և կտեսնեք, որ մարդ արարածը հայտնվելով և աստված նրան կյանք տալով, ուրեմն ասելա ուսումնասիրի կթի մտի մարդկանց հոգու մեջ և արտահայտիր ու արդարացի ձևով և ձեր ամբողջ նպատակը երևի արդարացի ձևով ներկայացնել եղած երևույթները։ Լրագրության դասընթացն ավարտելու առիթով պատանի լրագրողները ստացան վկայականներ, որոնք հանձնեցին դասընթացավար Տիգրան Հովակիմյանն ու կենտրոնի համակարգող Սոնա Խաչիկյանը։ Գավառի Փոքրիկ Իշխան սոցիալական կենտրոնում լրագրության խումբը արդեն գործում է 3 տարի, 5-րդ խումբն է արդեն ավարտում։ Այս տարի 5 ամիս տևողությամբ խմբակն ավարտեցին 50-ներ, նրանք շոշափելի գիտելիքներ ձեռբերեցին լրագրության ոլորտում, իմացան ինչպես պատրաստել սցենարներ, իմացան լրագրության էթիկան ինչ է և ի վերջո պատրաստեցին հեղինակային ռեպորտաժներ։ Ես լրագրությամբ արդեն զբաղվում եմ 2 տարի, թղթակցում եմ ասպարեզեյեմ, 17-ԵՄ կայքերին, սակայն երբ տեղեկացա, որ Փոքրիկ Իշխան սոցիալական կենտրոնում գործում է լրագրության խմբակ, հեռուստալ լրագրության խմբակ, շատ ցանկացա նաև ուժերս փորձել հեռուստալ լրագրության ոլորտում, որը հետագայում կկիրառեմ նաև մասնագիտական ընտրության հարցում և հետագա աշխատանքիս մեջ։ Դասընթացն ավարտելու և վկայական ստանալու կապակցությամբ պատանի լրագրողներին շնորհավորեց պատկերասրահի տնօրեն Ջուլետա Ղարաբաղցյանը։ Նա կարևորեց պատկերասրահի հետ կենտրոնի համագործակցությունը։ Ձեզ մեծ հաջողություններ եմ ցանկանում, ձեզ ապագա եմ ցանկանում, երջանկություն եմ ցանկանում, ձեզ ամենալավ բաներ եմ ցանկանում, թող երկինքը խաղաղ լինի, ամեն ինչը լավ լինի, պատերազմ չտեսնենք, ավերվածություններ չտեսնենք, բայց մենք մեր երկիրը ձեզանով մենք շնացնենք, որտեղ դուք մեծ ուժ եք մեր համար, մեր երկրի ուժը ձեր մեջ իմացեք, դուք ձեր ուժով պետք է երկիրը ղեկավարեք։ Ջուլետա Ղարաբաղցյանը նաև գրքեր նվիրեց պատանի լրագրողներին և նրանց ցանկացավ հաջողություններ։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։